Բարև Հայաստան աշխարհ, շարունակեք։ Հայաստան աշխարհ, իմ երգիր, իմ հայրենիք, իմ արյուն, իմ երազ։ Ես կարոտ եմ քո առավոտին, որն է այդ բնավայրը։ Հայրենիք բնությունը, գեղեցիկ բնությունը, որ մեր հոգիները, մեր մտքերը, մեր սրդերը միշտ էսպես սնուցանով են։ Իսկ ամենակարոտողը, այսինքն դեռ չապրած կարոտը, որտեղ է, որ բնավարում։ Հասնել Արարատի փեշերին։ Ինչ բույր ունի հայ հողը։ Նարմիր։ Իսկ բույրը։ Ժիրանակում, ժիրանի հոդ ունի, նեկտարի համում ունի։ Ձեր գրառումներից մեկում կարդացել եմ, որ ասում եք, բոլորը չեն, որ ազատամարտիկ են։ Ու շատ դիպուկ էր ասված, ով է ազատամարտիկը։ Ես ասել եմ, ազատամարտիկը երեք կատեգորիա է, այսինքն դա կաղապարի ազատամարտիկ, կաղապարի համոզմունքներով, իդյալական, իդյալներ ունեցով, և գա հայրենասեր ազատամարտիկ, որ պարզապես հայրենասեր է և իր հայրենիքը պաշտպանում է, կարող այդ կաղապարներ չունենա կամ կաղապարների շատ չի հավատա։ Հայրենասիրությունը իրեն մտա և կա մարդու տեսակ, որ ժամանակի պայմանների ժամանակի տակ գնացել է և ազատամարտիկ է եղել։ Ասինքն նորից կասեմ, ոչ բոլոր ազատամարտիկները կարող են Մոնտեմելքոնյան լինել, Ասկալդյան լինել, կարող է մի տրակտորիստ շատ լավ հայրենասեր լինի, բայց երբեք գաղապարական մարդիկ չլինի, դրանք ուրիշ բաներ են։ Այդ եմ նկատի ունեցել, երբ ասել եմ այդ խոսքերը։ Ո՞վ է ձեր ռազմի ուսուցիչը։ Գիտեք ինչպես, մի քիչ էլի դժվար է պատասխանել, բայց ես հանգիստ կարամ ասել, ամեն մի գաղապարական զինվորի դաստիարակը եղել է մեր անցյալի հին ֆեդայիները, Սերոպից սկսած, Գևորգ Չավուշից սկսած և այդպես շարունակ, միջև անցանիկը, անցանիկը իմ համար կմնա բոլոր ժամանակների հերոսների հերոսը։ Այսօր եթե Երապլուրում մի ռոպե դղեկը գլուխին բարձրացնեմ ու մի հարց տամ, թե ովքեր են եղել ձեզ համար իդեալական հերոսը, ես կարամ ասել 99% ասելու է անցանիկ։ Եթե Արցախը խոսեր, շարունակեք միտքը։ Եթե Արցախը խոսեր, դու ասես, այս միջազգային ճագերտների մեջ ալիշ վերիշից բրձնեինք և միանայի վերջնական Հայաստանին, ուրիշ ինչ դու ասել Արցախը։ Իսկ պատերազմական Արցախը։ Պատերազմական Արցախը համոզմունքների էր, համոզմունքների և արժանապատվության, հայ ժողովրդի արժանապատվությունը վերականգնելու պատերազմ էր։ Մենք մեր պատմության ընթացքում հասել էինք այնպիսի մի գետի, որտեղ մենք պետք է որ պայքարենք, պետք է որ հաղթեինք, մենք չենք կարա բարդվենք։ Մանավանդ Եղերն տեսած ժողովուրդ, որ հազիվ կարողացել էինք մի շունչ քաշել, շատ կարճ ժամանակ, 18 թվին նորից ընկանք այսպես գայսությունների լուծի տակ, և մեզ օդ ու ջուրի պես պետք էր այդ հաղթանակը, որպեսզի մի տեսակ հաղթող ազգ զգանք, մի տեսակ դեպի առաջ նայենք։ Կարևոր չէ, թե ինչքան տարածություն ենք ազատագրել, կարևորը ազատագրել ենք և մենք այդ փորձառությունը, այդ քաղցը հաղթանակի համը նայել ենք, հանդեսել ենք։ Որն է եղել հոգու հառաչը մարտի դաշտում։ Համոզմունք, համոզմունք, համոզմունք հաղթանակի, համոզմունք արժանավայել ապրելու, համոզմունք ոտնագողված բադիվըց վերագանքնելու որպես ազգ և հարկանքի արժանանաս միջազգային հանրության կողմից, այդ մարդվողական ոգին չարտը պշուր անելն էր։ Որն է հայ ու տեսակը։ Հայ այն մարդն է, որ գաբրի իր հայրենի հողի մորա։ Բոլորը կարան ասել հայ են, հայն էլ երեք կատագորյան գա։ Նորից գրկնություն եմ անում, բայց բիդի ասեմ, որնակ Փարիզում արտնացող հայը Իֆելյան աշտարակը գտենա, հայա էլի, Նյու Յորքում ապրողը ազատության արձանը գտենա, էլի հայա,
իսկ Հայաստանում, Երևանում ապրողը կարող է մի լուսամուտից երապլուրը դնա, մի լուսամուտից մասիսը դնա, Արարատ լեղը դնա, Արցախցին ամեն արավոտ արտնանումը դնում է 100 մետր հեռու դշնամին խրամադի մեջ նստած, բոլորն էլ հայ են, բայց որ հասական ժամին ով է հասնողը, ով է իր կյանքը տվողը, ով է պաշտպանողը, ով է մերնողը, ով է այս հողին ներդնողը, Հայաստանի հողի վրա ապրող հայն է, իմ համար իսկական հայ, մանավանդ որ մենք դարեր ետք, երկար դարեր ետք, ընդմիջումից ետք, այսօր մենք 22 դարի է ունենք անկախ Հայաստան, անկախ ի վերջո սփյուռքում հայ մնալու նպատակը ինչ է, օտարության մեջ հայ մնալու նպատակը ինչ է, եթե չեն հավատում հայրենիք վերադառնան, հայ մնալու նպատակը եթե մի օր Հայաստան վերադառնա, եթե ոչ այսօր հապայեր, հավայեր, ծերծերքի, թող կան տերսի ծերծերքի դա շտկենք մեր հայրենիքը, վերադանքնենք մեր հայրենիքը, ուժեղանան, թող մտածեն տերսի հայերը, որ իրենց հայրենիք վերադարձով մի հատ հայ զինվոր ավել են դրել, մի գաթիլ կրդինք ավել է տապվելու հայրենի հողի վրա, հող ազատակրելը ազատակրեցինք, այսօր մենք պետք է մեր հողին արյուն խառնեցինք, բայց հողը նաև սիրում է կրդինք, մենք պետք է կրդինք էլ տապենք մեր հայրենիքի հողին, շաղաղենք էլ տրդինքը որպես զաղկ է։ Ինչ է պակասում հասարակությանը։ Ոքի նամանավանդ մի քիչ էլ դաստիրակություն գրոնական, հոգևոր դաստիրակություն, որ 70 տարի սովետական միության մեջ հոգևոր դաստիրակություն չի եղել, պետք է երեխան մանկությունից սորվի չարն ու բարին, լավն ու բադը, բարեգործությունը, նվիրվածությունը, այս բաները շատ կարևոր են, ինչքան էլ մարդ ուսում ունենա, թեկուզ գարմիր դիպլոմներով կարևոր է հոգևոր այդ աշխարհի ընկալումը, մաքուր ընկնելը, հետո ազգություններ կան, որոնք ինչպես ասված ստեղծել է դարբեր կենդանիներ, դարբեր բնություններով, իրենց բնավորությունով, հայ ազգն էլ դարբեր է, մենք չենք կարա բարբարոս լինել, եւ այդտեղ է մեր դժբախտությունը, մենք բարբարոս չենք կարա անել, եթե մի բարբարոսություն անենք, մեր խղճի վրա կմստի, երկրորդ անգամ չենք կարա անել, ինչքան էլ ուզենանք, ցանկանան, մեր մեջ վրեժ ու բարգություն ունի հայ զինվորը, հայ տղամարդը, հայ ազգը, ինքը չի կարա ցեղասպանություն անել, ինքը չի կարա գին ու երեխա սպաններ, ինչպես ուրիշ ազգեր, ինչպես բանաստեղծն ասել, մենք խաղաղ ենք մեր լեռների մեջ, մենք միշտ խաղաղությունն ենք սիրել, կյանքն ենք սիրել, դրա համար նույնիսկ մեր սեղանների շուրջ երբ կնստենք իրար կմաղթենք գենաց, կյանք, մենք շատ ենք զոհվել, շատ ենք չարտվել, կյանքը սիրող ենք, իսկ կյանքը սիրողը միևնույն ժամանակ է պիտի սովորի իր կյանքը պաշտպանել, բարդ մեր հայոց բանակին, որ մենք այսօր բանակում ենք, եթե չունենայինք մեզ էլ նորից կմորթեին։ Բանակի նշանակությունը ձևավորվող տղայի համար գելի կալիս է, մանգաբարդեսից, ծնողքից, շրջապատից, հասկացողությունից, հայոց պատմությունից, ինչ սովորացնես դրանով գշաղաղվի, այդ մինչև 18 տարեկան ելնել, այդ 18 տարեկանի հոգու մտքի արյան մեջ, մտածելակերպի մեջ պիտի այդ խմորի մեջ վերգտնեին, դրոշ պիտի հայրենասիրական դրոշը, եթե խառնվա չէ, լավ հատ չի ստացվի, լավ զինվոր չի ստացվի, դաստիրակությունից կուկա լավ զինվոր, միջը 18-ին նոր բանակ գնալով չէ, որ լավ զինվոր գնի, միջը բանակ գնալն է, որ արդեն ինքը այդ հոգով ոգով սնված մի դլնի, որպեսի գարենա լավ ծաղայի։ Որն է ապրելու գինը։ Ապրելու գինը։ Կյանքը գարջ է, ապրելու գինը էդա, որ ժարանկես և ժարանկ թողնես, արժեք է էդա կյանքին, ինչ ժարանկել ես, դու վրեն ավելացնես, եթե դու ժարանկել ես հայրական բաբական դուն, մի սենյակ էլ դու ավելացնես, մի սույն էլ դու ավելացնես, մի ձար էլ դու դեն ես այդ մարդեզում, ժարանկել ենք արժեքը պիտի իմանանք մեր հայրենիքին, ապրենք ենպես, ավելացնենք վրեն ու թողնենք մեր բարդիզբանության պես է դյանքը, ապրում ես հանուն քո երեխեքին, քո թորնիկներին, քո հայրենիքին, այսօր մենք ինչ ունենք, էդի պիտի ավելի լավ անենք ու ավելի լավը թողնենք, կյանքի կինը էդա իմ համար, ես այսօր ապրում եմ ավելի լավ մի բան թողնելու, մեզնից ետքը մեր զավակները, մեր ծորները ավելի լավ ապրելու, ավելի մի գաթիլ
շուր ավել մի չգիտեմ ձար ավել իրան ստորնենք նվիրվածությունն է յանքը նվիրված նվիրվելն է պիտի նվիրվես ինչպես ուրիշները մեզ համար են նվիրվել մեզնից առաջ մենք էլ այսօր վաղվա եգողների համար պիտի նվիրվենք իրենք էլ իրանցից երկ եգողների համար շխտայական է իմ պատգամն է որ շարունակեք խնդրեմ իմ պատգամն է որ նորից ու նորից Հայաստանի տարածքի մեծ փոքր լինելը ինձ համար երկրորդական է Հայաստանի կարդեսը վերջնական երբեք չի եղել ոչ մի անգամ վերջնական Հայաստանի կարդես մենք տարերով հազարամյակներով ընթացքում մեծացել է մեր սահմանները փոքրացել է կարևորը հայ ժողովրդի գոյատևումն է եւ իմ երազանքն է պատկանն է ամեն մի բանտախտության մեջ հայ որ ապրում է վերադարձ հայրենիք ուրիշ բան չէի ուզել ամեն մի հայ վերադառնա հայրենիք օդարության մեջ չգարելի հայը հայ մնա ցավալի է որն է այն մեծ դասը որը երբեք չեք մոռանա դասը դասը կյանքի դասը մարտի դասը որն է այդ դասը որը երբեք չեք մոռանա Երդասարտության հարկ իմանալը, երդասարտ ժամանակ էլ ավելի, գիտեք ինչպես, կյանքի տասը իմ համար, երբն եմ սովորել, երդասարտ ժամանակ այդքան չեմ գիտակցել, բայց այսօր ես համոզված եմ, որ կյանքի տասը լավ բան է, երբ որ երդասարտը մեծին կլսի, երբ մեծը իսկապես խելացի է, ինչպես ֆրանսացի մի փիլիսոփը ասել է, Երանի դարիկավորները կարողանային Երանի երդասարտները իմանային, կյանքի տասը հետ։ Այսինքն ես էլ եմ եղել երդասարտ, այդ ժամանակ չեն իմացել այդքան մեծերի խորհուրդները եւ իրենց խրատները, բայց երբ ես հասկացա, որ այդ ամենաճիշտ բանն է, երնեք այն սերունդին, երդասարտ սերունդին, որ դեհեդեվի մեծերի խորհուրդին ու խրատներին, կյանքի տասը հետ։ Երանի ջահելները կարող իմանային, երանի տարիկավորները կարողանային։ Երբ երկուքը իրար հետ կլինեն, արդեն շատ ուժեղ թիմ գլնի էլի, իրանց դեմ անգարելի է հաղթել։ Իմ սկզբունքներս, աշխատանքս և համոզումներս կսիրիմ գործադրել հայկական ազատագրական պայքարի սահմաններուն մեջ, Կամալ գոնե հայությանի նպաստ, ըստ իմ հասկացողությանս, նաև ասեմ, որ լրջորեն միշտ փորձած եմ գիտական ձևով մոտենալ այս հարցին, այս տեսակ գործերը դեղ քայլի մեջ չեն մնար, քանի որ պատմությունը տեղ քայլի մեջ չի մնար, միշտ զարգացման պետք կա, միշտ անցյալի սխալներին սորվելու պետք կա, Մոնթե Մելքոնյան, որն է ձեր սկզբունքը։ Շատ չի դարբերվում, համարյա նույն բաները ես կարամ ասել, այսինքն ավելորդ բան չեմ կարա ասել, քիչ առաջ ես ասում էի գաղափարի զինվոր, գաղափարի զինվոր այսպես բաներ կմնարվեն, վերլուծություններ գնե կաղապարի զինվորը, համոզված սերում, երբեմն բադայել է, ինձ ասել են, լավ, ասենք թե այսօր մենք Սևրի տաշնակրով մեր հողերը ազատացրեցին, կամ հանցնեցին, ով է ապրելու, ոնց են ապրելու, երբեմն այդ ֆանտազիա մտերը իրականություն էլ դառնա, Մոնտեն այդ տեսակ էր, կաղապարի զինվորը այդ տեսակ էր, այսպես ոչ մեկը երբ չի հավատար, ինքը կհավատա և ամեն ինչ գանի, որ այդ իրականություն դառնա, ո՞վ պիտի ապրի մեր հետ հողերի վրա, ես եմ ապրելու, մույսն ապրելու, թեկուզ 10% հայ ապրի 90%, օրինակ Քուվեյթի կամ արաբական այդ երկրներում 700,000 քուվեյցի ապրի, բայց 4 միլիոն մշտական օտարերկրյացի աշխատի այդտեղ, զարգացնում են այդ երկիրը, դուք այն ժամանակավոր թուղթով կմտնենք, աշխատենք, կվճարվենք, կթողենք երթան մի տարի կամ երկու տարի, կբերեմ երրորդ աշխարհի մարդկանց և այդ հողերը հայրենիքս կզարգացնեմ, ում ինչ, ես այսօր կարող եմ 10 միլիոն ունեմ ապրեմ այդ արևմտյան Հայաստանի հողին վրա, իսկ 100 տարի ետքի 5 միլիոն ունեմ, այդ իմ դունմա, իմ իրավունքն է, ես մահվանելու եմ, չի նշանակի, ուրեմն քիչ մարդ ապրելու, այդտեղ անգարելի է զարգացնելը, մտկեր են, կաղապարներ են, դրա համար գոչվի կաղապարական մարդիկ, Մոնտեն այսպես բաներ կմտածենք, մենք այսպես բաներ կմտածենք, մեր սերունդը ուրիշ է, մեր դաստիարակությունը ուրիշ տեսակ է դարձել։
Թշպախտ ապար այսօր շատ քչերն են նոր սերունդի մեջ մեռնում։ Իսկ որն է ձեր գործը, որպեսզի ներգրավեք նոր սերունդին։ Հանգեղձությունը։ Ես նոր սերունդի հետ միշտ շփվելուց, միշտ խոսել եմ իմ օրինակներով, իմ մոդիկ ընկերների օրինակներով, հանգեղձ օրեն, ճիշտներ, սխալներ, մենք էլ ենք սխալներ գործել, այդ սխալներից սորվել ենք, այդ սխալները բախվում են երիտասարդներին, որպեսի մի բան սովորեն, այդ նույն սխալները չանեն, և ոչ թե թաքցնում են իմ կյանքի մեջ արած սխալները, կամ իմ սերունդի արած սխալները, նստում են, բացադրում են, վերլուծում են, այնպես են ներկայացնում իրենց լավն ու վատը ամեն ինչը, որ իրենք ավելի լավ գովեն։ Իմ բարդականությունը այդ է, և երբ ես կարողանում եմ հայ երիտասարդին ընդ Հայաստանի մեջ ոգևորել, հայրենասիրության մեջ ուժեղացնել, իսկ սփյուռքահային ոգևորել և մեջը արթնացնել, հայրենիք վերադառնալը, ես շատ մեծ ոգեգան գոհացում եմ ստանում։ Խաղաղ պայմանների պատերազմ։ Ես գիտեմ, որ շարունակեք, խնդրեմ։ Ես գիտեմ, որ շատ բան գիտեմ։ Համոզմունք։ Համոզմունք։ Որ Հայաստանը և հայ ժողովուրդը հարերից մնալու է։ Ես հավատում եմ, որ օրակալու, չգիտեմ ինչպես, ոնց, բայց դրսի հայերը ռոպե առաջ ուզելու են վերահաստատվեն հայրենիքի մեջ։ Այդ գնացողների շատ շատերը ետ են վերադառնալու։ Եվ մենք, այսպես, ես գիտեմ, որ աշխարը չվեղեղ էլնի, էլի Արարատը և Հայաստանը, որպես աշխարի գետրում, ասված մեզ բայել բահբանելու է, հրաշքների հավատում են, հեքիաթների չեմ հավատում, բայց հրաշքներ, այս ժողովուրդը հավերժադամ է։ Ինչ էիք զգում շքանշան ստանալիս, վերջինը նկատի ունեմ։ Կողնակություն, շնորհակալություն, երբ որ արել ես մի բան այդ ժամանակ, ոչ մեկս է, ես ընդհանրապես պատերազմի մեջ, երբ խուճապ կլներ, ահավոր մի մոմենտ կլներ, ես միշտ պատկերացրել եմ, թե ես կարողա վերջինը լինի, աչքիս առաջ դեսել եմ մերս տակաղիս վրա, լացումը, հասկանում եք, այսինքն հաշտվել, մենք չենք մտածում, որ վաղ մյուսօր գաղա ողջ մնանք, կամ վաղ մյուսօր մեզ մեդալ տան, և այլն, այսպես բաներ չենք պատկերացրել, բայց հետո մեզ ստացրեց, երբ մեդագանություն ես, մեդագանությունը և իշխանությունը աշխարհի ամենտեղ պիտի կնահատե իր զինվորին, իր մարդիկին, և այդ մեդալը կնահատման մի ձև է, մեդագանորեն կնահատման մի ձև է, որը պիտի ընդունիս, և շնորհակալ եմ ես, և լավ ստաց։ Որպես վերջաբան ինչ կասեք? Որպես վերջաբան, Հայաստանի վերջն է, սկիզբն էլ Հայաստանն է, ամեն ինչի է, սկիզբն ու վերջը, էլի նորից Հայաստանն ու Հավերժական այս ժողովուրդն ու Հայաստանն, ուրիշ ոչ մեկ բան, հաղթանակը մերնա լինելու, մենք ապրելու ենք, մենք լավ ենք լինելու, օրակալու շատ ազգեր, շատ երկրներ մեզ նախանցելու են, և ես հավատում եմ, որ հետ այսու, դարե դարի, ամեն հինգ տարի, ամեն մի տասնամյակ, մենք նոր ավելի հզոր Հայաստան ու հայություն ենք ունենալու։ Շնորհակալ եմ բովանդակային հետաքրքիր հարցազրույցի համար, նաև մեծ պատվի համար, որ արժանացրիք։ Հարցազրույցի հյուրներ կապիտան Արցախյան Արիոսյան մեդալակի Հաճադիրներ Չոդադի, Փոխրամանադար, Շահե Աջեմյան։